Սիրելի հայրենակիցներ, շարունակում ենք շրջագայել Կուրի ձախապնյա շրջաններում։ Այսօր պիտի ներկայացնեմ ձեզ Աղսուի շրջանը, որ հարևան է 3 վարչական այլ շրջանների, դրանք են Շամախին, Իսմայիլին և Քյուրդամիրը։ Ուրեմն այս 3 շրջաններով շրջապատված մի փոքր շրջան է համատած մյուս շրջաններին իր տարածքով, 40-ի շուրջ գյուղերի մեջ, ուրեմն ընդամենը 5 գյուղ հայաբնակ էին, մինչև 1988 թվականի դեկտեմբերյան բռնագաղթը։ Այդ 5 գյուղերն էին ամենամարդաշատը Գյուրջևաններ, այնուհետև նրան հաջորդում էր Հնղարը, ապա Քյովլուջը, Գյուրդան և Նորշենը։ Ինչպես արդեն ասացի, որ ամենից մարդաշատ գյուղը Գյուրջևանն էր։ Սա 1000-ից ավելի բնակիչ ուներ բռնագաղթի նախորեին, հայ բնակիչ, բավական ընդարձակ էր և դատելով նաև իր գերեզմանատնից իսկապես մի հարուստ պատմական անցյալ ունեցած գյուղ է եղել։ Հայտնի արհեստագործական կենտրոն է եղել Գյուրջևանը, հատկապես այստեղ զարգացած է եղել բրուտագործությունը։ Եվ ի դեպ հենց գերեզմանատանն էլ ինձ հանդիպեցին տապանաքարեր, որոնք հիշատակում էին, որ հանգուցյալները մասնագիտությամբ բրուտներ են եղել։ Դրանցեր օրինակ 1825 թվականի մի տապանաքար, որը կերտվել էր բրուտ Աբրահամի հիշատակին։ Գյուրջևանի գերեզմանոցներում պահպանվել էին մեծ թվով անմշակ սալատապաններ, դրանց դարը ժամանակաշրջանը որոշելը առհասարակ բարդ է, որովհետև տարբեր դարաշրջաններում այդ տեսակ տապանաքարեր, այսինքն տապանասալեր առանց մշակելու պարզ ժայռի կտորներ են սրանք, ուրեմն տարբեր դարերում էին տեղադրվել հանգուցյալների հիշատակին և դարը իսկապես դժվար է որոշել, բայց նրանք, որ արդեն մշակված էին և նաև արձանագիր, սրանք սկսում էին 18-րդ դարի կեսերից։ 18-րդ դարին վերաբերող տապանաքարերից էր, օրինակ 1762 թվականին կերտված Ազրե Քոխայի որդի Կապելի, այսինք Գաբրիելի, Կապելի հիշատակին կերտված տապանաքարը։ Իսկ Քոխան նշանակում է տանուտեր, գյուղապետ։ Նույն դարաշրջանին է վերաբերում նաև 1795 թվականի տապանաքար, այսինք նույն դարաշրջանի վերջն է արդեն, որը կերտվել էր Օսմանցի, ուրեմն սա մի հայտնի տոհմ է եղել, Շամախաբնակ, և ի դեպ Շամախու մոտ մի հսկա կամուրջ, որ կա կառուցված, սա նորից այդ հայ վարպետների, որ սերում են Օսմանցի ընտանիքից, այդ գերդաստանից, նրանց ձեռքի գործն է եղել, և ուրեմն Գյուրջևանի գերեզմանոցում նույնպես այս ընտանիքից շեշտված, որ Շամախաբնակ է հանգուցյալը, ուրեմն մի գերեզման կա 1795-ից, որ կերտվել է Օսմանցի ավակի որդի Աղաջանի հիշատակին։ Գյուրջևան գյուղի գերեզմանատանը ինձ հանդիպեց մի տարօրինակ հուշարձան, որը ոչ ջրհորդանի էր նման, կամ կարելի ասել փոքրինչ նման էր ջրհորդանի, բայց այդպիսի հուշարձաններ երկուսը հանդիպեցին, համանման նաև ճիշտ դրանց նմանողությամբ նաև հարևան Գյուրդա գյուղի գերեզմանոցում հանդիպեց, և ինձ համար սրանք մնացել են կարելի ասել առեղծվածային իրենց նշանակությամբ, թե ինչի են ծառայել, ինչ նպատակով, ոչ աղբյուրի գուրը և ոչ ջրհորդան, և իսկապես դժվար է որոշել։ Շատ տարօրինակ էր և զարմանալի, որ Գյուրջևանի այս անհայտ հուշարձաններին գրեթե 90%-ով գոնե կարող եմ ասեմ նմանվող հուշարձաններ տեսա մի առիթով 2011 թվականին, երբ որ մենք մեր աշխատանքային խմբով Հնդկաստանի հայկական գաղթավայրերն էինք ուսումնասիրում, Հայդարաբադի թանգարանի բակում Գյուրջևանի այս կոթողները հիշեցնող ևս մի ուրեմն հուշարձան գտա։ Ես ուղղակի սրանք ներկայացնելով հույսով եմ, որ նրանք, որ ավելի կարող են բացատրություն տալ, գուցե պրպտեն, ուսումնասիրեն և մի օր ուրիշները
կարողանան որոշել, թե ինչ նշանակության հուշարձաններ են եղել սրանք։ Գյուրջևան գյուղը, ինչպես եւ հայաբնակ ցանկացած գյուղ, ունեցել է իր եկեղեցին, թե ի սկզբանե որ դարում է հիմնված եղել առաջին կառույցը, հայտնի չէ, բայց 1633 թվականին, ուրեմն 17-րդ դարում, այդ եկեղեցին հիմնավերակառուցվել է։ 1980-ականների կեսերին, երբ որ ես այցելել եմ Գյուրջևան, այդ եկեղեցին արդեն վաղուց քանդել էին, տասնամյակներ առաջ, խորթային տարիներին հիմնովին քանդել էին, եւ նրանից միայն մոտավորապես տեղն էին մատնանշում գյուղի դպրոցի մերձակա հատվածում։ Գյուրջևան գյուղը հայտնի է նաեւ իր աղբյուրներով, շատ գեղեցիկ աղբյուրներ ունի, նրանցից մեկը 1908-ին կառուցված, հայտնի էր գյուղից փոքրինչ հեռու էր, գյուղի եզրին կարելի ասել, հայտնի էր Ղադրութ անվամբ։ Այս աղբյուրը կառուցել էր գյուրջևանցի Մարտիրոս Վլասյանցը, ուներ արձանագրություն, որ մեզ փոխանցում էր այդ տեղեկությունները։ Գյուրջևան գյուղում սերունդը սերունդ քահանաներ են եղել Փիրվերդյանց ազգատոհմի ներկայացուցիչները, եւ օրինակ Հովանես Փիրվերդյանց քահանայի տապանաքարը, որ վախճանվել էր 1866 թվականին, իր նախնական տեղում պահպանվում էր մինչեւ Փաստորեն Բռնագաղթը։ Այդ տոհմից քահանաներ են եղել ոչ միայն Գյուրջևան գյուղում որպես ծխատեր քահանաներ, քահանայագործած, այլև Փիրվերդյանց տոհմից ուրիշ գյուղերի համար էլ քահանաներ են ձեռնադրվել, ինչպես օրինակ Զարգարանի համար։ Գյուրջևանից հետո իր մարդաշատությամբ երկրորդ մեծ գյուղը Հնղարն է։ Հնղարը երևի 3-4 կիլոմետր հեռավորություն ունի Գյուրջևանից դեպի արևմուտք, եւ բաղկացած է գյուղը 3 թաղամասերից, որ կոչվում էր Վերին, Միջին եւ Ստորին կամ Ներքին թաղամաս։ Այս թաղամասերից յուրաքանչյուրը ուներ իր առանձին գերեզմանոցը, բայց եկեղեցին 3 թաղամասերի մեջտեղում էր, եւ որ եղել էր ավելի ճիշտ, որովհետեւ իմ այցելության ժամանակ արդեն դա գոյություն չուներ, ոծված է եղել Սուրբ Աստվածածածնի անվամբ, ուրեմն խորթային տարիներին են քանդել, եւ արդեն 80-ականներին միայն մի փոս էին մատնանշում, որը որ եկեղեցու տեղն էր։ Գերեզմանոցները, ուրեմն, ինչպես ասացի, թե թաղական կային, ամեն թաղում մի գերեզմանոց, եւ թե ուրեմն եկեղեցու բակում։ Եկեղեցու բակի գերեզմանոցում հիմնականում հոգևորականներ էին ամփոփված, հենց ծխատեր քահանաներ, իսկ թաղական գերեզմանոցներից յուրաքանչյուր ծառայել էր տվյալ թաղամասի բնակիչներին դարեր շարունակ։ Ավելի հին էին Միջին եւ Ներքին թաղերի գերեզմանոցները։ Այստեղ ուշ միջնադարյան տապանաքարեր կային, եւ օրինակ Ներքին թաղի գերեզմանոցում հետարքիր մի տապանաքարերի խումբ կար, թվով 5 տապանաքար, եւ դրանցից հները վերաբերում էին Տեր Սահակին, որ վախճանվել էր 1702 թվականին, այնուհետեւ Տեր Սահակի դուստը Նարինին, որ նույն թվականին էր վախճանվել, ինչ որ իր քահանահայրը, նորից 1702, այնուհետև կար 1703-ի եւ 1704-ի տապանաքարեր, որոնք էին ուրեմն Տեր Սահակի, որդի Տեր Աբրահամը, հանգուցյալները դրանք էին ուրեմն, եւ նորից իրենց Տեր Աբրահամի որդի Բարիխոսը։
հետարքիր անձնանունը չէ, բարիխոս, երևի հիմա չեր խանգարի, որ այդ անունը օգտագործեինք, որովհետև չարախոսները ավելի շատացել են։ Հինգերորդ տապանաքարը այս շարքի մեջ կերտել էր Տեր Աբրահամի կինը Շահ Սուլթանը, և հետարքիր նա էր, որ արձանագրության մեջ ասում է, այս 5 քարերը կերտեցի և 5000 դիան խարջ արի։ Եվ ուրեմն ցավոք ես չկարողացա պարզեմ, թե դիանը ուրեմն դրամի ինչ միավոր է և ինչ համապատասխանություն ունի, ասենք, այլ արժեքների հետ դրամական, այսինքն չեմ կարող ասեմ, թե 5000 դիան խարջը դա ինչ ծախս է կազմում, բայց ամեն դեպքում հետարքիր տապանագիր էր, սա հազվադեպ է սորաբար նման բովանդակությամբ, թե ինչ ծախս արեցին քարի վրա, սորաբար չեն արձանագրում, և այս իմաստով ուղղակի կարելի ասել հազվագյուտ մի տապանաքար է։ Հնղար գյուղից դեպի արևմուտք ևս մի 2-3 կիլոմետր հեռու մի փոքր գյուղ կար, մի քանի տուն հայեր մնացել 85-6 թվականներին, 5-6 տուն բնակիչ ուներ, բայց զուտ հայաբնակ էր, այլազգ դեռ ոտք չէր դրել այդ գյուղը, ուրեմն սա կոչվում էր Գյուրդա։ Գյուրդա գյուղը ավելի ինձ համար նշանավոր էր իր գերեզմանոցով, տարօրինակ է, որ գոյություն ունեցող գյուղի միակ ուշագրավ հուշարձանը հենց գերեզմանոցն է, բայց ցավոք հենց այդպես էր։ Ինչով, որովհետև այս գերեզմանոցում կար այդ գյուղախմբի թվակիր ամենահին տապանաքարը 1547 թվականից, և տապանաքարը կերտվել էր Աստծո ծառա, ինչպես արձանագրության մեջ է հիշատակվում, Ամիր Պաշխի հիշատակին։ Նույն գերեզմանոցում կային նաև ուրիշ էլի հին 15-16-րդ դարերի տապանաքարեր, բայց թվակիրը միայն այս մեկն էր։ Գյուղախմբի հարավ արևելյան կողմում ևս մի մոտ 30 տնով հայաբնակ գյուղ կար, մինչև բռնագաղթը դարձյալ զուտ հայաբնակ, որ կոչվում էր Քյոհլուճ, Քյոհլուճ կամ Քյովլուճ ձևով էր հայտնի։ Այս գյուղում խորհրդային տարիներին քանդել էին գյուղի ճիշտ է շատ աչքի ընկնող հուշարձան, դա հենց եկեղեցին էր, և եկեղեցին քանդել էին։ Գերեզմանոցը կար, որտեղ հիմնականում ուշ շրջանի և 20-րդ դարի սկզբի տապանաքարեր էին, և հայրենական մեծ պատերազմում կամ երկրորդ աշխարհամարտին ուրեմն զոհված քյոհլուճիցների հիշատակը հավերժացնող մի հուշարձան կոթող կար, որը միայն ռուսերենով արձանագրություն ուներ։ Գյուղախմբի հյուսիսային եզրին գտնվում է Աղսուի շրջանի հայաբնակ վերջին 5-րդ գյուղը, որ հայտնի էր Նորշեն անվամբ։ Նորշենը պաշտոնական ադրբեջանի պաշտոնական ուրեմն աղբյուրներում թարգմանաբար ներկայացվում էր Ենգիքենդ, ուրեմն Ենգիքենդ գյուղն էր, կամ հայկական աղբյուրներում վկայված Նորշենը։ Սա բոլոր ժամանակներում էլ սակավամարտ է եղել, և հենց այդ պատճառով նույնիսկ եկեղեցի չի ունեցել, ուներ միայն 19-րդ դարի վերջերի և 20-րդ դարի սկզբների մի քանի տապանաքարերով փոքրիկ գերեզմանոց։ Բացի Աղսուի շրջանի հայաբնակ այս 5 գյուղերը, որ ինչպես արդեն տեսակ, բոլորն էլ գոնե մի քանի դարի առնվազն պատմություն ունեն, որոշները ինչպես Գյուրդան ավելի հին, և Հնղարը նմանապես իր հնությամբ աչքի ընկնող գյուղերից էր, ուրեմն հայկական հետքեր, հայոց գերեզմանոցների մնացորդներ պահպանվել են նաև ոչ հայաբնակ գյուղերում, սա ցույց է տալիս, որ ավելի վաղ դարերում, ավելի վաղ ժամանակներում տարածաշրջանում հայաբնակ գյուղերը ավելի մեծ թիվ էին կազմել, որ ժամանակի մեջ նվազելով 1918-ը մինչև միայն 5 գյուղ էին, և որոնց վերապրող բնակիչները կարողացան այդ գյուղերը ինչ-որ չափով շենացնել նաև խորհրդային տարիներին։ Ահա այն գյուղերը, որ հենց խորհրդային տարիներին և նույնիսկ ավելի վաղ 19-րդ դարում արդեն իսկ հայաբնակ չէին, բայց հայկական գերեզմանոց ինձ հաջողվեց տեսնել, դրանցից է օրինակ Գյանդխան գյուղը։ Գյանդխանը Աղսուի շրջանի
հյուսիսային հատվածում է գտնվում, ահա այս գյուղի եզրին մացառների մեջ ծածկված հիմնականում մի փոքր միջնադարյան գերեզմանոց կար, այս տեսակ տապանաքարերը, այն որ տեսա Գյանդխանի գերեզմանոցում, ուրիշ վայրերում դրան զուգահեռները, ինչ որ տեսել եմ եւ մանավանդ թվագիրները, 15-րդ դարից են սկիզբ առնում, 15-16-րդ դար, ուրեմն զուգահեռները աչքի տակ ունենալով կարող եմ ասել, որ Գյանդխանի գերեզմանոցն էլ այդ շրջանից է։ Արձանագրություն ուներ միայն մեկը, որի վրա փորագրված էր Քիրվյասը, Քիրվյասը չեմ անում, գուցե Քիրվա բառն է ուղղակի շեշտված, բայց հենց դա էր միայն, որ փորագրված էր, որպես կանոն տապանաքարերը ունեին պատկերախանդակներ, դրանց մեջ գերակշռում էին նետ ու աղեղի քանդակները, որոշների վրա կային նաև սափորներ, նաև գավազան, իհարկե գավազանը արդեն խորհրդանշում է, որ հանգուցյալ եղել է հոգևորական։ Ախսուի շրջանի հայկական պատմական հուշարձանները, որ պահպանվել էին ինչպես թվով 5 հայաբնակ, այնպես էլ վաղուց ի վեր հայ բնակչությունից պարտված եւ ադրբեջանաբնակ դարձած, ուրեմն գյուղերում թվով միասին 6-7 գյուղեր։ Մեր հաջորդ հաղորդումը դեռ մտադիր եմ նվիրել Կուրի Ձախափնյա շրջաններին, մենք դեռ պիտի շրջագայենք Կուտկաշենի, Վարդաշենի, Շաքիի եւ դրանց հարևան շրջաններում, ուստի եւ ամփոփելով Ախսուի շրջանի ներկայացումը, ձեզ հրաժեշտ եմ տալիս, միշտ նոր հանդիպում։